մեր հանդիսատեսի կողմից ամենասիրված համարները շարունակություն են ստանում եւ մենք այսօր նոր կյանք ենք տվել մեր նախորդ եթերաշրջանի սիրված համարներից մեկին։ Էս են հանդիսատեսի խնդրակով, նա։ Նու համարյա Լուիս ջան, իսկ թե հումորային որ համարի մասին է խոսքը, կասես դու։ Այդ ամենի փոխարեն ես պարզապես կասեմ, որ բեմում է Զիրոյանի բեմական ընտանիքը։ Բարձր ծափահարություններով դիմավորենք Զիրոյանին, Գորեին, Տոմային, Սոնային եւ Women's Club-ի մնացած անդամներին։ Գնացինք։ In the ending of your board crown, all I wanna do is ball. Put my money over bitches, put my hustle over all. Louis down to the draw, Louis turkey. Got a man, had a swagger bitch. Արակենիկ ասում եմ, բայց ինչ լավ արեցի, որ ես այդ Ռուսաստան, Մուսաստաններ թողի եկա Երևան։ Նայ, ուտել են ծերի, մնալ են ծերի, դու ծերի։ Չնայած մեկ-մեկ քեզիկ թանգացուս, կուզեմ սենց տամ քիթ ու մռու ծվաղեմ, բայց մեկա վերջում էլի ծերի։ Ուտել ավելի բարդ, ո՞ ինչն ա լավ, հո։ Մարդկերի վարկերի տակ ճռում ենք։ Հա։ Ախր դու հիմա պիտի խոպանում լիներ, մեզ փող ուղարկեիր։ Հա։ Քեզ սազում ա, որ մենք քեզ տարին մի անգամ տեսնենք։ Հա։ Հետո ես քեզ սիրում եմ նենց ոնց որ դու կաս։ Ին որ ելունեի տարանքը գյաջա լինում, վրայից էլ շպակլովկի հոտ ա գալիս, ո՜։ Ախքի փավատա որ եկել եմ երեխեքի ստերելնեմ։ Այդ երեխեքի գլխի խերա պետք։ Բայց խերա պետք։ Ասենք, այդ երեխեքն մեծ մարդիկ են շփվելու ձև չգիտեն։ Ասենք, վաղը մյուսօր, որ ինչ-որ շփվեն, ուղու չեղվեն, պտի մեկը նեղի չէ, կողներն կաղնած, որ սենց հարթաչափը վերցեմ ու տամ գլխի շողուլի կա։ Դու լավերի բարխուտ ես, շատ ես դաժան։ Ոչ թողեցիր տղետ ռեփ կարդա, ոչ թողեցիր աղջիկըդ ռոք գորա։ Այդ երեխեքի բախտի վրա քար ես գցել։ Պտենց, որ շարունակվեր, իրանք են իմ վրա քար գցել, պրիչոմ իմ նկարով։ Եթե աղջիկը տենց շարունակեր ռոք երգել, ոտը ռոքից պոկելու է։ Не знаю, не знаю, бархо. Я тоже дядька. Դժվարը գալիս ենք բրոտը սաղինա, սախպերը ձերը տամիրը պեից հասա, վախստելու ենք մեկ եսոր լիկը մասա, ապե պապան հելավ դեմ ես աչկիս եսոր սաղ թարսա։ Հեյ դերի։ Անա լավ մեր խատը դերից է դուրս ալի, գնա դուրըն պակի, թե չեմ մկա բոքսով գիտամ չանգի տակը։ Ավնե։ Ես էլ չակ ու վիճակ եմ, դյադա։ Ինչը, պապ։ Լարիստը, ես էլ չակ ու դեմքը։ Նկարչական ալբոմա, ապոյների կատալոգա, թե չեխական պատալոգա։ Արա, դու ոնց որ կենտրոնի շենքի դալանը լնես։ Որ ասենք, դու սենց դեմքով ելնես դուս, դասի շները դիքան դեմքիտ կայնեն պիպի կանեն։ Լավ էլի պարտո, վա։ Էլի բարապաշ արդ քվորների թե մեկին իրեք խառնելիս ճպացնում ես երեխու դեմքին։ Ժամանակակից երեխայա։ Աղջի ժամանակակից ելնելու համար պարտադիրա գլուխն կոխել ներքի մեջ։ Դու ինչ ես հասկանում։ Քեզ այնց ինչ ճայելություն անող։ Աղջի, ես ոչ ճայելություն անող չլնեի, ես բոտն ու գայկյան դժվարել ծնվել։ Դերի, բայց մենակ ես ինձ ասում, դերի։ Որտեղ քուրդ քսվե, հազիվ տեսքի ա եկել լոմն։ Ադը պապա ինչ ես ուզում։ Առավոտից երեկո կողում ես ցեխը հանում, ծեփում ես պատի սվաղ ես անում։ Քարակուսի ես մտածում, ավելի ճիշտ քարակուսի մետրով ես մտածում։ Մենք մեծ ենք ու կարանք ինքնուրույն որոշումներ կարացնենք, թե։ Արա ինչ ինքնուրույն այ պատագոյնի։ Երկու ժամ ուշադրություն չդարձրի, դարակ սամարես։ Արա։ Արա։ Լարիստը։ Դու էլի ռեպ մե պակ կարդաս։ Ռեպը իմ կյանքն է, իմ երակներում բիթա հոսում, դրա համար իմ լեզուն հենց ենց է խոսում։ Արա, մկա լեզուտ կտրեմ, ստեպլերով կպցրեմ ճակտի, լասեք տենամ էտ ինչ տոնա։ Մենք երկար ենք սպասել ես սորին, որ քրոջս հետ գնանք Հելովին։ Հելովին ունեք իմ կլխի խաղալու։ Արա, դուք ես տեսքով մաքսիմում կարակետակ Ֆիլիպ Կիրկորովի Պանիխիդային։ Գագոնել ասում է, տղե դելի կետա գարաժների հետև ռեպ մեպակ կարդա ճավատա։ Հելովին ինչա։
Տոնա? Հա։ Տոնացար կա։ Չէ։ Ներկած ցուկա։ Չէ, վայ։ Կրակի վրով թռնել կա։ Վայ, չէ, պա։ Վաղն մերելոց է։ Չէ, պա։ Բամոր, եթե հաջորդ օրը մերելոց չի, դրա ի՞նչ է տոն։ Այ դե լավ է, դե դեսլերի ուրիշ տոնա։ Օրը լո մեխա տոնըդ փոխի։ Այ մեխի գելող։ Օրը Հա, ի՞նչ եք ուզեք ասել։ Պապդեսի լրի ուրիշ տոն է, էլի ստոնի իմաստը դու չես հասկանա։ Մենք վախենալու շորերով, վախենալու կերպարներով, վախենալու մարդկանց մոտ են գնում։ Հա, դելի կետա քերուտուն։ Դեն կտրի, իմ ախպեր ինչ կապ ունի Հալովինի հետ։ Բավոր կապ չունի, հնչի ա 40 տարի էշի կերպարով վերնգետունը։ Հա, դե լավ էլի պապ, մենք գնում ենք պապ։ Էդ ինչ ա։ The club I get ni tak. Ay, oprek. Վերջը հասկացաք, որ դուք ես դեմքով պիտի գետին եմ մտնեք։ Որը, ես ինչքան ներկեք քսեց այդ դեմքին։ Ես էլ ասի ես ներկով կուխնի ռեմոնտ կանեմ։ Այդ ասեմ ձեզ, դուք շատ սխալ որոշում եք կայացրել։ Սխալ տեղ եք ձեզ օգտագործում։ Դուք պիտի այդ հյուղ մտեք դաշտի մեջ ընկայնեք այսպես, որ ծտերն գած ձեր դեմքին նայեն վախենանք, վերքն չավիրեն։ Դա երեխի գետն են ձեզ շփում, ոնց որ իրանք տաճի գլուխ պահող լինեն, դու էլ հայ բրիգադիր։ Մկակ շշեմ, բերան մերան կալղտորը գելիս իրանցով կետած դեռնած կտրի։ Ա, պապա, կարողա գիտես մեր ունքերը տուրնիկ են։ Յանի։ Յանի, հերիքը տախվես ունքներներից։ Աղջի մկա այդ լեզուտ կտրեմ, լեզուտ երկարելա շան աղջի։ Ի։ Բայց քեսի։ Կտրի պապա, դից ավելի վախենալու կլնեմ։ Լավ, նստի մի րոպե բան եմ ասում, նստի։ Հա։ Նայ։ Այդ թող երեքը գնան ուրախանան։ Միքել, Միքել երկուսով կմնանք տանը։ Լավ ժամանակ կանցկացնենք երկուսով։ Հա լավ։ Ասենք մնացինք տունը։ Ռոպե ու կես լավ ժամանակ անցկացրեցինք։ Բա հետո։ Հետո ի՞նչ ենք անել, ընձի կարաս բացատրես։ Արա լա մեխ հատ գացեք այդ ձեր դեմքը լվացեք շնթրեք։ Այս լվացվել, պապա, հարամ ես անում։ Համա մեր ընկերները տաքսում են մեզ են սպասում։ Հա։ Լասա թղթան վերև։ Ախ, այդ առակ ես անում մեզ։ Արա կսեմ զանգա թղթան վերև, ինձ մի ներբանացու։ Սակուլիկ ոնց որ պապան պլանները խախտում է թեթև, մի հատ ցաղովի բարձացեք վերև։ Ապրես։ Եսի քեզ նորմալ կպահես, լավ։ Դու այսօր կաս, վաղը Վաղը Ռաստով ես։ Իսկ այդ երեխի ընտանիքների հետ մենք ենք շփվում, ինձ որ կորեկտ քեզ կպահես։ Հա, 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 լական չա։ Եկան Սակուլիկ, եկեք։ Էսի ոնց որ արդեն իմ անձի հանդեպ գիպսագարդոնություն է կանում։ Գնիկ, երա ֆազերը սկսես։ Արա, ես կլեջը դիոբույնով է։ Պապա սուպերհերոսը։ Այ այս ծեր քաղի սուպերհերոսը։ Արա սուպերհերոսը ծեր հերնա, որ 5 հատ արմատուրայով 5 արգանի շենքն ոտի հանեց։ Արա բա դու Պոնչ ջան, ցավը տանեմ, չես համաչում, հենց էս այսքան մարդ հետ դեն։ Պրոդեժի ջան, ասի, յանի լավ համարա, ասի, եսը ռեցինգային հաղորդում եմ, ելեմ մի ոպե քերեմ, էլի այսօրվա օրը վնաս բանա, որ ասեք կարաս ելես քերես, հիմա ռեցինգ, բայց ոչ ոս նայեմ, յանի սրանք սաղտով է կարա, որ ես ձեր դեմ մնում։ Պատրոպես։ Եկա մարդը չես ամաչում, արա, արա կուզես իմ երեխեքին տանես փչացնես։ Եա։ Յանի վայեննի ես, հա դու։ Ուրեմն մարտի։ Անիքա։ Մի րոպե։ Դու այախտեր ես սրանց հետ ի՞նչ գործ ունեմ, ես տաքսիստ եմ։ Փողստը մեք ելեմ եթամ։ Խալավ գնա։ Գնա, գնա։ Գնա։ Երանձի մի ես քու հիրես թողեմ։ Ես քու օֆիս թողեմ։ Մենք գնում ենք։ Բարև ձեզ։ Հեռախոսով էի խոսում, կներեք։ Գնում ենք արդեն։ Էսի օվա։
Էսի ումնա։ Դադա, էմսի քրչ, լարիստե։ Ասա, պապ։ Հե, լաչամ, էսի ովա։ Ինքը Մալիֆիսենտանա։ Մալիֆիսենտա։ Իսկ Մալիֆիսենտան, Տալիֆիսենտա։ Պապ, դե լավ էլի, ինչերս խոսում։ Խալա ցանատ կդրի, հերակ մի բան ասաց, ցանատ կդրի սատարվի տեղը ձերտը չկա Մալիֆիսենտա։ Սոլնը չկա մայա։ Պիտոժը ստիմի եդիշ պրագուլաց։ Հա, ես շատ-շատ եմ սիրում այս տոնը, գնում ենք ներքևի կլուբում, տժում ենք, ուրախանում ենք շատ։ Հա, ալ իրա, կենիկ, ես այսօր իրիկուն ջիք հանտուն, ես երեխեքի հետ կելիմ կետա մտնիմ կեղի տակի կլուբեն։ Դու հասել էլ գետինը մտնես։ Ոպ, հելոյինը, ոպ, ոպ, Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին եւ շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Tadeusian London աքսեսուարների խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային Պողոտայում։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների ներփագեղ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ ձեզ, ելի հերոսադիտողներ, հուսամ չեք մոռանում, ուղիղ մեկ շաբաթից ժամը 9-ին Շանթի եթերում կհանդիպենք։ Կհանդիպենք։